մաքուր օդ, կանաչ միջավայր և իդեալական պայմաններ հանգստի համար։ Հայաստանի ամենահայտնի հանգստավայրերից մեկը այս աշնանն արդեն իր այցելուներին կհյուրընկալի նոր շքեղ Հինգաստղանի հյուրանոցում։ Ծաղկաձորում կառուցվում է աշխարհի ամենամեծ հյուրանոցային ցանցի՝ ամերիկյան Wyndham Hotels and Resorts-ի նոր հյուրանոցը՝ Wyndham Grand Ծաղկաձորը։ Համալիրի շինարարության գործընթացին ծանոթանալու նպատակով Հայաստանում են Wyndham Hotels and Resorts-ի նախագահը և ներկայացուցիչները, որոնց համար հատուկ շրջայց կազմակերպվեց ծանոթացնելու հյուրանոցի տեղանքին ու այս պահին ընթացող աշխատանքներին։ We're excited. Մենք շատ ոգևորված ենք, հյուրանոցը հիանալի դիրքում է, որը մեզանից շատերի համար նոր է։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում, ինչի համար ափսոսում եմ, քանի որ այն իսկապես գեղեցիկ երկիր է։ Անհամբեր սպասում ենք Wyndham Grand-ի բացմանը, որպեսզի արդեն այս տարի այստեղ հնարավոր լինի նշել Նոր տարին։ Սա հրաշալի վայր է մեծ ներուժով, որը շատ բան ունի առաջարկելու։ It's got a lot of things to offer. Հայաստանում Wyndham-ի բացառիկ գործընկերը GRP ընկերությունն է, որն էլ հանդիսանում է Wyndham Grand Ծաղկաձորի կառուցապատողը։ Այս հյուրանոցը գալիս է ոչ միայն լրացնելու Ծաղկաձորում առաջարկվող հանգստավայրերի բազմազանությունը, այլև նոր որակ ու փորձառություններ առաջարկելու իր հյուրերին։ Wyndham Grand Ծաղկաձոր հյուրանոցը դա առաջին ներդրումային հյուրանոցն է Հայաստանում և առաջին բարձրակարգ luxury սեգմենտի հյուրանոցը, որը գտնվելու է Երևանից դուրս Ծաղկաձոր քաղաքում։ Հյուրանոցը նախատեսում ենք բացել այս տարի աշնանը, ձմռային շեմին։ Հյուրանոցը կառաջարկի 145 համարավետ սենյակ, սկսած superior դասից, 40 քառակուսի մետրից սկսած մինչև նախագահական suite 280 քառակուսի մետր։ Նաև հյուրանոցը կառաջարկի երկու ռեստորան՝ միջազգային և հայկական խոհանոցով, սպա կենտրոն, լողավազան, մերսման սրահներ, կոնֆերանս դահլիճներ, թվով 3, բանկետային սրահ, լոբի բար և room service, ինչպես նաև ունենանք կազինո, որը կբացվի մի փոքր ուշ, նաև ծխող հյուրերը կարող են օգտվել մեր սիգար բարից, և այն հյուրերը, որոնք դահուկի սիրահար են, կարող են օգտվել մեր դահուկի չորացման սենյակից։ Ծաղկաձորում կան բազմաթիվ հյուրանոցներ, սակայն հենց luxury սեգմենտի հյուրանոց չկար, և մենք առաջինն ենք, որ այստեղ բացվում ենք, կընդունենք մեր հյուրերին, սկսած մոտավորապես դեկտեմբեր ամսից։ Ամերիկյան Wyndham բրենդի ներքո նաև Երևանում կկառուցվի երկու նոր հյուրանոց՝ Wyndham Grand Երևանը, Super 8 by Wyndham Երևանը, ինչպես նաև Ramada Encore by Wyndham Դիլիջանը։ Նախագծի հեղինակները նշում են, այս հյուրանոցների առաջարկած ծառայությունները տարբեր են լինելու տարբեր դասի ճանապարհորդների համար։ We're doing a Super 8. Super 8-ը մեր ամենահայտնի բրենդներից մեկն է, ամենաճանաչված ցանցերից մեկը բյուջետային հյուրանոցների շարքում։ Բրենդը գոյություն ունի արդեն շուրջ 55 տարի, ամբողջ աշխարհում ունենք մոտ 2500 Super 8 հյուրանոցներ։ Այն հատկապես սիրված է երիտասարդների և բյուջետային ճանապարհորդների շրջանում։ Միևնույն ժամանակ մենք զարգացնում ենք Wyndham Grand բրենդը, որը ճիշտ հակառակ դիրքավորումն ունի։ Սակայն հենց դա է հյուրընկալության ոլորտի գեղեցկությունը, մենք առաջարկներ ունենք յուրաքանչյուր տեսակի ճանապարհորդի համար։ We cater for every type of traveler. Wyndham-ն աշխարհի ամենամեծ հյուրանոցային ցանցն է։ Ամերիկյան հսկան ավելի քան 9000 հյուրանոց ունի 95 երկրներում։ Wyndham Grand Ծաղկաձորը 77-րդ հյուրանոցն է լինելու Wyndham Grand հյուրանոցների մեջ։ Ի դեպ, Wyndham Grand Ծաղկաձորի հյուրանոցային սենյակների գնորդները ստանում են նաև RCI-ի հնարավորություններից օգտվելու իրավունք։ Շնորհիվ RCI-ի անդամակցության կարող են տարեկան 21 օր անվճար հանգիստ վայելել աշխարհի ավելի քան 4500 հյուրանոցներում։ Այսպիսով, սեփական ապարտամենտը Ծաղկաձորում դառնում է ոչ միայն եկամտաբեր բիզնես, այլև բանալի դեպի որակյալ հանգիստ ամբողջ աշխարհում, ընտանիքի հետ անմոռանալի հիշողություններ կուտակելու եզակի հնարավորություն։